Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի նոյեմբերի 25-ի հերթական նիստի աշխատանքները, եւ նախ թույլ տվեք ներկայացնել փոխվարչապետի պաշտոնում նշանակված Համբարձում Մաթևոսյանին, ով նախորդ 3 տարիներին պաշտոնավարել է որպես Արմավիրի մարզպետ։ Գիտեք, որ փոխվարչապետի պաշտոնը թափուր էր մնացել Սուրեն Պապիկյանի պաշտպանության նախարար նշանակվելուց հետո, եւ ես ուզում եմ պարոն Մաթևոսյանին շնորհավորել փոխվարչապետի պաշտոնում նշանակվելու առիթով եւ հաջողություններ մաղթել ի նպաստ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի գործունեություն ծավալելու իմաստով։ Խնդրեմ, պարոն Մաթևոսյան, եթե բան ունեք ասելու։ Մեծարգով վարչապետ, նախ շնորհակալություն ձեզ այս բարձր վստահության համար, շնորհակալություն կառավարության հարգաժան գործընկերներին, պարոն Պապիկյանին, Արմավիրի մարզի գործընկերներին, ազգաբնակությանը այս տարիների համատեղ աշխատանքի համար, եւ իհարկե այս բարձր եւ պարտավորեցնող կարգավիճակում փորձելու եմ անել հնարավորը, որպեսզի արտարացնեմ ձեր եւ մեր հայրենակիցների ակնկալիքները։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, բան ունեք ավելացնելու ասել։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես պիտի հաջողություն մաղթեմ նորանշանակ փոխվարչապետին, հաշվի առնելով Արմավիրի մարզպետի կարգավիճակում պարոն Մաթևոսյանի գործունեությունը եւ արդյունավետ աշխատանքը։ Կարծում եմ, ամեն ինչ կընթանա հաջող ընթացքով, եւ ես իմ ուժերի ներածի չափով պատրաստ եմ աջակցելու փոխվարչապետին բոլոր հնարավոր օղակներով, բնականաբար նաեւ տարածքային կառավարման մարմինները իրենց դերակատարմամբ կնպաստեն այդ աշխատանքի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ անցնել կառավարության նիստի օրակարգին, օրակարգի նախագիծը դուք ունեք, առաջարկություններ նախագծի վերաբերյալ, դիտողություններ չկան, ըստ այդմ նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, հաստատված է օրակարգը, անցնում ենք չզեկուցվող հարցերի փաթեթի քննարկմանը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ փաթեթ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, անցնում ենք զեկուցող հարցերի քննարկմանը, քննարկում ենք հարց համար 38-ը հանրակրթության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծին համանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հանրակրթության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու առաջարկությունը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրով։ Առաջարկվող լրացումները եւ փոփոխությունները ուղղված են հանրակրթության կառավարման, ուսուցիչների մասնագիտական զարգացման, ատեստավորման եւ խրախուսման, ինչպես նաեւ հանրակրթության ներառականության եւ բովանդակային բարեփոխումներին, նպատակադրելով առավել ճկուն եւ արդիական մոտեցումներ ներդնել մի շարք գործընթացներում, ինչպես նաեւ կիրառել նոր գործիքակազմեր։ Դրանք թույլ կտան մեծացնել համակարգի արդյունավետությունը, ընդլայնել զարգացման հնարավորությունները, ապահովել ուսուցիչների մասնագիտական կատարելագործման շարունակականությունը, բարելավել ուսումնական հաստատությունների կառավարման մեխանիզմները։ Մասնավորապես, համակարգում ուսուցչի մասնագիտական չափորոշների ներդրումը հնարավորություն կտա գործարկել ուսուցչի աշխատանքային առաջխաղացման մեխանիզմը, այն դարձնել չափելի և տեսանելի, ինչպես նաև փոխկապակցել վարչատրության համակարգին տարակարգերի շնորհման միջոցով։ Նաև կհստակեցվի ուսուցիչների մասնագիտական զարգացման քաղաքականությունը, հրաժարվելով միատեսակ և միաչափ վերապատրաստումներից և անցում կատարելով մասնագիտական չափորոշչից բխող վերապատրաստումներին։ Հնարավորություն կստեղծվի իրականացնել ատեստավորման տարբեր ընթացակարգեր, այդ թվում գիտելիքների ստուգման վրա հիմնված կամավոր ատեստավորումը։ Հանրակրթության բովանդակության
փոփոխությունները կբերեն օրենքի եւ սկիզբ առած փոփոխությունների հիմքում դրված ռազմավարական մոտեցումների ներդաշնակեցման։ Դպրոցները մանկավարժական ինքնավարության հնարավորություն կստանան։ Առաջարկվող փոփոխությամբ կրթական չափորոշիչը կհիմնի ոչ միայն գիտելիքի, այլ ամբողջական կարողունակության վրա, միավորելով գիտելիքը, հմտությունը, արժեքն ու դիրքորոշումը։ Օրենքի լրամշակման արդյունքում հնարավոր կլինի առավել արդյունավետ իրականացնել կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթության կազմակերպման գործընթացը, ապահովելով յուրաքանչյուր երեխայի համար մատչելի և հասանելի կրթության հնարավորություն։ Փոփոխության արդյունքում կգնահատվի ոչ թե երեխայի ձայնի և խոսքի, տեսողական, լսողական, ինտելեկտուալ, շարժողական ֆունկցիաների խանգարումները, այլ երեխայի մոտ այս կամ այն հանգամանքով պայմանավորված կրթության առանձնահատուկ պայմանների կարիքը։ Օրենքում առաջարկվող փոփոխություններն ու լրացումները հստակեցնում են այս քաղաքականությունը։ Հանրակրթության կառավարման ոլորտում առաջարկվող փոփոխությունը թույլ կտա մի կողմից նվազեցնել վարչահարությունը և մեծացնել համակարգի ճկունությունը։ Մյուս կողմից հնարավորություն կընձեռի նվազեցնել այն ռիսկերը, որոնք ներկայումս առկա են տարբեր ուսումնական հաստատություններում։ Տարանջատվում է դպրոցի ուսումնական և վարչատնտեսական կառավարումը։ Վարչատնտեսական կառավարումը կիրականացվի մի քանի դպրոցների համար կենտրոնացված ձևով, բարձրացնելով դպրոցի հաշվապահության և այլ գործառույթների որակը։ Դպրոցի գործադիր մարմնի ոչ թե ընտրովի, այլ նշանակովի լինելը թույլ կտա լուծել դպրոցների խորհուրդների ուղղորդված ձևավորման խնդիրը, որի պարագայում կոլեգիալ կառավարման մարմինը վերածվում էր ընդամենը տնորեն ընտրող ոչ մասնագիտական մարմնի։ Ընդ որում, խորհուրդը կունենա տնորենին անվստահություն հայտնելու հնարավորություն, հավասարակշռելով նշանակման սկզբունքին։ Գործող տնորենների համար հավաստագրման գործընթացի փոխարեն կիրականացվի ատեստավորման գործընթաց, ինչի հիմքում ընկած կլինի վերջիններիս կողմից դպրոցի զարգացման ծրագրի կատարողականը։ Օրենքում նախատեսված են նաև մի շարք այլ փոփոխություններ, ուղղված միջազգային, փորձարարական և հեղինակային ծրագրերի ընթացակարգերի հստակեցմանը, մի շարք կարևոր հասկացությունների օրենքում սահմանմանը, դպրոցում ընդունելության գործընթացի բարելավմանը, անհրաժեշտ լիազորող նորմերի նախատեսմանը։ Խնդրում եմ հավանություն տալ ներկայացված նախագծին։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, հանրակրթության ոլորտում մեզ համար կարևոր և սկզբունքային բարեփոխումները մենք շարունակում ենք, և այս օրենքի ընդունումով կարծում եմ, որ մենք շատ մեծ և տեսանելի փոփոխություններ կունենանք հանրակրթության ոլորտում։ Ինչու՞ է դա արտահայտվելու։ Առաջինը, մենք ուզում ենք, որպեսզի դպրոցի տնորենը կենտրոնանա կրթության բովանդակության վրա և հնարավորինս քիչ զբաղվի դուռ, լուսամուտ, տանիք, չգիտեմ, խողովակ, մետլախ և այլ հարցերով։ Դրա համար ինչ ենք մենք անում։ Մենք ընդհանրապես դպրոցի վարչատնտեսական մասի կառավարումը առանձնացնում ենք կրթական մասի կառավարումից։ Այսինքն տնորենը զբաղվելու է կրթության բովանդակությամբ, ուսուցիչներ նշանակել, այն բոլոր հարցերով, որը կապված է բացառապես կրթության բովանդակության և որակի հետ։ Դպրոցները ոչ թե մի դպրոց, այլ խմբավորված դպրոցները, շենքերի կառավարումով զբաղվելու է ուրիշ պաշտոնյա, որը կոչվի վարչատնտեսական մասի ղեկավար կամ համակարգով։ Եվ տնտեսական շենքերի պահպանման հետ կապված բյուջեները դպրոցների կկենտրոնացվեն, այդ հետագայում մենք կորոշենք, թե կամ ամեն առանձին հատվածում առանձին մոտեցում կլինի։ Մի դեպքում դրանք կլինի 5 դպրոց, մի դեպքում 10 դպրոց, մի դեպքում, չգիտեմ, այլ քանակի դպրոց, և վարչատնտեսական տնորենը կզբաղվի, կիմանա, որ իր պարտականության մեջ մտնում է բացառապես պահպանման հետ կապված շենքի
տեխնիկական գույքային հարցերի լուծումը։ Այսինքն դպրոցի տնօրենը կզբաղվի բացառապես կրթությամբ իր խնդիրը ընդ որում։ Այստեղ շատ կարևոր մի խնդիր կա, մենք ուզում ենք նաև դպրոցի տնօրենի աշխատանքը այս առումով դարձնենք չափելի։ Կոնկրետ արդյունքային ցուցանիշներ պետք է սահմանվեն, օրենք ենթաօրենսդրական ակտերով, որ մենք դպրոցում աշակերտը 5-րդ դասարանի աշակերտը S նվազագույն շեմը պիտի ունենա, 6-րդը S եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ մենք պետք է կարողանանք չափել դպրոցի տնօրենի աշխատանքը։ Այսինքն վարչատնտեսական մասը առանձին խմբավորում ենք, վարչատնտեսական մասով մի դպրոցը մի տնօրեն չի ունենալու, ասենք 5-6 կամ 7 դպրոցն է մի տնօրեն ունեն, կրթական մասով ամեն դպրոցը ունենալու է իր տնօրենը։ Երկրորդը, նշանակման հետ կապված, մենք կարծում ենք, որ կրթական քաղաքականությունը հարակրթության ոլորտում պետության ռազմավարական նշանակություն ունեցող քաղաքականությունն է, եւ այդտեղ պետք է հստակ պետկառավարությունը նա ունենա որոշակի լծակներ վարելու այդ քաղաքականությունը։ Հետևաբար դպրոցների տնօրենները, ընդ որում եւ վարչատնտեսական մասի, որը տնօրեն չէ, եկեք վարչատնտեսական մասի ղեկավարը, ինքը դպրոցի ղեկավարը տնօրենն է, այս երկրորդ հատվածը վարչատնտեսական մասը սպասարկում է կրթական գործընթացը, բայց նրանք պիտի նշանակվեն լիազոր մարմնի կողմից որոշակի ընթացակարգով, որը մենք կսահմանենք կառավարության որոշմամբ։ Այսինքն այստեղ էլ բովանդակային մասը շատ կարևոր է լինելու, այսինքն մենք պետք է սահմանենք, թե մենք ինչ արդյունքներ ենք ակնկալում դպրոցի տնօրենից եւ պոտենցիալ թեկնածուները պետք է գան որոշակի ընթացակարգով ներկայացնեն, թե իրենք ինչ կոնկրետ գործողություններով են պատրաստվում ապահովել այս բանը, այս արդյունքները։ Հաջորդը, այս նշանակված տնօրենները 1 տարվա ընթացքում կլինեն անձեռնմխելի պաշտոնավարման առումով, 1 տարուց հետո խորհուրդները ներողություն եմ խնդրում, խորհուրդները հնարավորություն կունենան նրանց անվստահություն հայտնել եւ նաեւ անկախ նրանից անվստահություն հայտնելու մեխանիզմ կա թե չկա, 3 տարի մեկ նրանց գործունեությունը եւ արդյունքները պետք է ստուգվեն։ Այսինքն եթե տեսնում ենք, որ պետության կողմից սահմանված չափորոշիչները հստակ պահպանվում են, այսինքն դպրոցը որակյալ կրթություն է տալիս, ըստ էության ավտոմատ ձևով գործունեության ժամկետը նաև կարող է երկարացվել։ Հաջորդ կարևոր նորամուծությունը ուսուցիչների կամավոր ատեստավորման ինստիտուտը մենք օրենքով ամրագրում ենք, այսինքն այստեղ կապ ենք ստեղծում, ինստիտուցիոնալ ենք դարձնում, որ դա ավելի ինստիտուցիոնալ ենք դարձնում, որ կառավարության որոշումներից կախված չլինի, այսինքն ուսուցիչները իրենք միշտ կարող են իմանալ, որ իրենց աշխատավարձը բարձրացնելու հայտ կարող են ներկայացնել իրենց որակավորումը հաստատելու, վերահաստատելու միջոցով։ Էլի փոփոխություններ կան, բայց սրանք են հիմնական փոփոխությունները, եւ իհարկե վարչական մասով մեր խնդիրն է այս պահից հնարավորինս զուտ այդ տեխնիկական հատվածները դպրոցից առանձնացնել, այսինքն դպրոցի մանկավարժական կոլեկտիվի հոգսից, հոգսերի տիրույթից դուրս բերել, հետագայում մենք կտեսնենք կա հնարավորություն արդյոք, որ ամեն ենթադրում եմ տարբեր պայմաններ կլինեն, միտեղ դա հնարավոր կլինի արտապատվիրակել մասնավոր հատվածին։ Օրինակ երեկ մենք քննարկում ենք, մենք դպրոցներում հաստիկներ ունենք, որ ենթադրենք ինքը նախատեսված է, որ երբ որ աթոռը կոտրվի, ինքը պետք է այդ աթոռը վերանորոգի, այսինքն մենք ունենք հաստիկ, որ նստած սպասում է աթոռ կկոտրվի թե չկոտրվի, իսկ ինչու դա անել, եթե կա կահույքի մոտակա արտադրամաս, որի հետ կարելի է պայմանագիր կնքել եւ ինքը պրոֆեսիոնալ է այդ գործում։ Մյուս պարագայում մենք չգիտենք, իսկ ինքը այդ գործը գիտի անել թե չգիտի անել, եւ այսպես շարունակ, եւ սա կարծում եմ լրջագույն բարեփոխում է,
որը մենք պետք է իրականացնենք եւ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դպրոցի մանկավարժական կոլեկտիվը կենտրոնանա մանկավարժական գործունեության վրա, այսինքն կրթություն գիտելիք հաղորդելու վրա եւ նաեւ օրենքում մի նրբություն էլ կա, որի մասին ես կուզենայի բարձրաձայնել, ներառական կրթության հատվածում մենք նախատեսում ենք ֆինանսավորման նոր եւ լրացուցիչ մեխանիզմներ, որպեսզի այն դպրոցները, որոնք ներառական կրթության գործում առավել հաջողակ են կամ ակտիվ են նաեւ ներառական կրթության հատվածը նույնպես մի բանաձև դառնա, որը դպրոցների ֆինանսավորման համար լրացուցիչ ռեսուրսներ կապահովի։ Սա շատ կարևոր բարեփոխում է, շատ կարևոր, եւ ուզում եմ հիշեցնել, որ մենք այս ոլորտում այս ընթացքում կարևոր փոփոխություններ ենք արել, դա հանրակրթության չափորոշիչն ենք ընդունել, որը հիմա փորձարկվում է Տավուշի մարզում, նաև ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացն ենք իրականացրել, եւ ահա հերթական փուլն է, որը մենք հույս ունենք եւ համոզված ենք, որ բերելու է նոր եւ տեսանելի արդյունքների հանրակրթության ոլորտում։ Իհարկե հեշտ չի լինելու, որտեղ ամեն բարեփոխում, փոփոխություն որոշակի հնդածած խնդիրներ է ի հայտ բերում իր ճանապարհին, բայց մենք պետք է ունենանք վճռականություն այդ ճանապարհով գնալու։ Խնդրեմ, եթե հարցեր, դիտարկումներ կան, համեցեք բանալից։ Պարոն վարչապետ, մի քանի դիտարկումներ նաև ձեր ասացի հետ կապված, 3 տարին ամենևին չի նշանակելու, որ 3 տարուց հետո տնօրենը եւս մի մրցույթի մասնակցում կամ նշանակման նոր փուլ անցնելու, այսինքն եթե մենք տեսնում ենք, որ այդտեղ հաջողակ տնօրեն ունենք, ինքը շարունակում է միանշանակ իր գործունեությունը։ Բացի այդ, այս մեխանիզմով մենք կարողանում ենք ԿԳՄՍ-ի բազայի ձեղած լավագույն մասնագետներին տնօրեններ գործուղել այն դպրոցներ, որտեղ ունենք խնդիրներ եւ այսպես առաջ անելու հարցեր լուծել, եւ սա մի բարեփոխում է, որը ուղիղ ազդեցություն է ունենալու միջավայրի վրա, այդ թվում նաեւ բիզնես միջավայրի վրա, ձեր նշած օրինակով։ Մենք այսինքն ներգրավելու ենք ուրեմն գործընկերներին, որպեսզի նրանք տարբեր ծառայություններ մատուցեն եւ ամենակարևոր որակյալ ծառայություններ մատուցել, այլ ոչ թե այն մասնագետի օրինակով, որը դուք բերեցիք։ Շնորհակալություն։ Այո, տեսեք, օրինակ մենք դեպքեր ունենք, երբ տնօրենները տասնյակ տարիներով դպրոցի տնօրեն են, մենք այս խնդրի հետ պրոբլեմ ունենք, թե չունենք։ Մենք ասում ենք, պետքա չափանիշը, աշխատանքը չափվի։ Եթե մարդը մենք տեսնում ենք, որ որակյալ աշխատանք է կատարում, թող 30 տարի ինքը եւ սիրում է այդ աշխատանքը, եւ պետության սահմանած նշաձողերը հաղթահարում է, ինչ ենք մենք խնդիր դնում, որ մարդը պետքա չաշխատի։ Ինչքան ինքը իր արդյունավետությունի ցույց է դնում, թող աշխատի, ընդ որում նոր մրցույթներ անելու անհրաժեշտություն չի լինի։ Ամեն անգամ եկավ, արձանագրեց, մենք այդտեղ էլ ատեստավորման որոշակի տնօրենների համար, ատեստավորման որոշակի գործընթացներ ենք նախատեսում, եւ սա շատ կարեւոր նրբություն է, և այո, այդ վարչատնտեսական մասը առանձնացնելը էական նշանակություն ունի, և ուզում եմ նաև ասել, որ օրենքում մենք հիշում ենք կառավարության նախորդ նիստեից մեկում ասում էինք, որ ատեստավորումից հետո էլ պետք է այլ մեխանիզմներ լինեն, որպեսզի աշխատավարձերը դպրոցներում շարունակաբար բարձրանան։ Ես այդ տերմինը հիմա ուզում եմ մտաբերեմ, չեմ կարողանում մտաբերել, բայց տերմինը չի էական, այդ մեխանիզմը նորից դրված է, այսինքն կամավոր ատեստավորումից հետո նաև ուսուցչի ընթացիկ աշխատանքի գնահատման որոշակի չափանիշներ կան, կարգավիճակներ կան, այսինքն մենք մոտիվացիա ենք դնում, որ ոչ թե ուսուցիչը ասի կառավարություն իմ աշխատավարձը բարձրացրեք, այլ ուսուցիչը ասի, այ ես եմ որոշում, ես հայտ եմ ներկայացնում, իմ աշխատավարձը պետք է լինի այսպես, որովհետև ես այս մակարդակի ուսուցիչ եմ, եւ ես դա կարող եմ ի ցույց դնել տարակարգերի միջոցով։ Տարակարգերի համակարգը, որը իմիջայլոց տարակարգերի համակարգը այսօր էլ գործում է, դա այդ
ուսուցչի անհատական աշխատանքի եւ որակավորման անհատական գնահատման մեխանիզմ է, ինքը դե յուրը այսօր էլ կա, բայց մենք երեք քննարկում ենք, զրո ուսուցիչ կար, 50% հավելավճարում, այսինքն կա այդ մեխանիզմը, բայց այսօր ռեալ իրականության մեջ զրո չէ, զրո ուսուցիչ կար, որ այդ տարակարգից օգտվել է, որովհետև մեխանիզմները գրած է, դեկլարացված է, բայց չեն օգտագործում. Այսինքն կամավոր ատեստավորում անցած ուսուցիչը եւս մի անգամ, որը ենթադրենք այնտեղ մաքսիմալ նշաձողը 50% է, իր աշխատավարձը իր գիտելիքով 50%-ով ավելացնում է եւ տարակարգերի համակարգով եւս 50% կարող է ավելացնել եւ միջայլոց կառավարությունն էլ, երբ որ հաջորդ անգամ աշխատավարձերի բարձրացման դրույքաչափը ուսուցիչների աշխատավարձի դրույքաչափ բարձրացնելու որոշում կայացնի, մենք ունենք քաղաքական որոշում, որ միայն ատեստավորված ուսուցիչների դրույքաչափն է ավելանալու։ Սա շատ կարևոր ուղերձ է։ Մնաք 2019 թվին մենք ուսուցիչների աշխատավարձը բարձրացրեցինք, բայց նաև ուսուցիչներ կային, որ շատ արդարացի բողոքում էին։ Ասում են, մեր արդյունքները նայեք, մեր աշակերտները ինչ հաջողություններ ունեն։ Փաստորեն մենք նույն կերպ պետք է մեր աշխատավարձը բարձանա, ինչքան որ բարձանում են ուսուցիչները, ոնց աշակերտները ցավոք այդպիսի արդյունքներ չունեն։ Այսինքն մենք այս նախ այս ներքին համակարգը կսկսի գործարկել, հաջորդ անգամ, երբ որ մենք կանդրադառնանք, որ դրույքաչափը բազային բարձանում է ուսուցիչների աշխատավարձի, դա կվերաբերվի միայն կամավոր ատեստավորում անցած ուսուցիչներին։ Սա չի նշանակում, որ մենք ուրիշների աշխատավարձը չենք բարձրացնում, մենք ասում ենք առանց պարտադրանքի, ով ուզում է, շատ լավ, կա այդ հնարավորությունը, արդեն օրենքով ամրագրված, որ կարող է գալ իր որակավորումը հաստատել, եւ ըստ էության ամբողջը թողնում ենք հենց ուսուցչի ինքն է որոշում իր աշխատավարձը բարձրանա թե չբարձրանա։ Բան ունենք ավելացնելու համեցեք։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, այդ թեման, որ բարձրացվեց, քննարկվեց, ես ուզում եմ նաեւ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ այստեղ շատ հետաքրքիր գաղափար կա օրենքում դրված, նույն տարակարգերի հետ կապված, ինչպես բուհական համակարգում կա, օրինակ, դասախոս, ասիստենտ, դոցենտ, պրոֆեսոր, տարբեր անվանումներով դպրոցներում մենք ուսուցիչներին էլ այս տիպի, ուրեմն, նախատեսում ենք տարակարգել, հա, եւ կախված դրանից բնականաբար կձևավորվի համապատասխան հաստիքային աշխատավարձ, հա, դրույքաչափ։ Սա շատ կարևոր պահ է, ինչ այսօր ըստ էության համակարգված ձևով չկա, ուղղակի կար այն տարակարգերը, որ մենք ասացինք առաջի, երկրորդ, երրորդը, որից է մեկը չի հաղթահարել, 50%-ը, ինչը դուք նշեցիք, հիմա մենք համակարգային ձևով օրենքը նախատեսում է ուսուցիչների, ասենք, չգիտեմ, անունները դեռ հայտնի չի, բայց դոցենտ, պրոֆեսոր, ասիստենտ, դասախոս բանով, նմանությամբ, այսպես դպրոցներում ներդնել այս տարակարգերը։ Այո, եւ շատ կարևոր է արձանագրել, որ այդ ամեն ինչը տեղի է ունենալու գիտելիքի հմտության, մասնագիտական հմտության պարբերական ստուգման գործընթացի վրա, եւ դա չի լինելու մեխանիզմ, որ մի անգամ տրվեց վերջ, այսինքն անընդհատ մենք պետքա անընդհատ վերահաստատենք, որ դասարան մտնող ուսուցիչը երկրի ռազմավարական ապագան ուրվագծող մարդ է, մենք չենք կարա թույլ տանք, որպեսզի որևէ մեկը դասասենյակի դռնի շեմից ներս մտնի առանց համոզվելու, որ ինքը ունի դրա համար անհրաժեշտ մասնագիտական կարողությունները եւ հմտությունները։ Բայց այստեղ ամենակարևոր մի արձանագրում կա, այս բոլոր բարեփոխումներով մենք, իմ կարծիքով, եւ ես հույս ունեմ, եւ դա ակնհայտ է, ուսուցչի աշխատանքի գրավչությունը եւ
չեմ ուզում ասել հեղինակությունը, որովհետև մեզանում ուսուցիչ աշխատանքի հեղինակությունը միշտ էլ բարձր եղել եւ կշարունակի բարձր մնալ, բայց գրավչությունը սրանով էականորեն բարձրացնում ենք եւ նաեւ հնարավորություն ենք տալիս, որ իսկապես մեր բազմաթիվ հազարավոր տաղանդավոր ուսուցիչները իրենց տաղանդը զարգացնելու հնարավորություն ստանան եւ այդ տաղանդը նաեւ ազդեցություն ունենա իրենց եւ իրենց ընտանիքների բարեկեցության աստիճանի վրա։ Համեցեք։ Շնորհակալություն, քանի որ բովանդակային մասից բավական շատ խոսվեց, ես կցանկանայի խոսել այս պրոցեսի մյուս կողմի մասին։ Տեսեք, մենք ինչ խնդիր ունենք։ Մենք խնդիր ունենք պետական գույքի պահպանման եւ սպասարկման հետ։ Եվ այն մեթոդը, որ հիմա ունենք, կարծես արդյունավետ չէ, եւ հաճախ այդ գույքը, պետական գույքը չի խնամվում այնպես, որպես որքան պետք էր, եւ երբեմն արդյունքում առաջանում է հիմնանորոգումների կամ շենքի այլ խնդիրներ։ Եվ մենք ուզում ենք այս փոփոխություններով բերել նրան, որ կարողանա ժամանակին ճիշտ կերպով պետական այդ շինությունները պահպանվեն, խնամվեն, վերանորոգվեն եւ ավելի բարդ իրավիճակում չհայտնվեն։ Ու այստեղ նաև մենք այսօր դպրոցներում չունենք կարողություն նորմալ նախագծեր պատվիրելու, գնումների գործընթաց կազմակերպելու, մասնագետներ չկան, կամ կարծում եմ կարիք չկա ամեն դպրոց առանձին 200 կիլոգրամ կավիճ գնի, կարող են 10 դպրոցի համար 2 տոննա կավիճի մրցույթ հայտարարել, բերել բոլորին, բաժանեն, գնան, տարբեր գույնի աթոռ սեղան առնեն տարբեր ստանդարտների, կարելիա դա նույնպես կազմակերպել։ Այս մասի վրա է ուզում ձեր ուշադրությունը դարձնել, որ այս փոփոխություններով ուզում ենք այդ մասը նույնպես կարգավորել։ Շնորհակալ։ Իհարկե, մեր նպատակն այն է, որ կավիճի փոխարեն էլեկտրոնային գրատախտակներ ունենանք եւ դրանով աշխատենք։ Հենց այս բարեփոխումների իմաստը նաև այն պիտի լինի, որ մենք դպրոց ասելով կավիճ եւ ուսուցիչ ասելով սենց կավճոտ ձեռքերով մարդ չհասկանանք, շնաց կավիճն էլ երևի ասֆալտի վրա կավիճից բացի դժվար է, դեռևս էլեկտրոնային ասֆալտ չի հորինվել, որ վրա երեխաները կարողանան նկարել։ Շատ լավ։ Եթե այլ դիտարկում չկա, հարց դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 37-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետարանին գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, հանից ամենցիկ Պանոսյանս։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, Սյունիքի որոշման նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է Սյունիքի մարզի առաջնահերթ խնդիրները լուծելու հրատապությամբ։ Ներկայացվող կառավարության որոշմամբ նախատեսվում է Սյունիքի մարզում արտահերթ լուծում պահանջող հիմնախնդիրների լուծման նպատակով Սյունիքի մարզի զարգացման և ներդրման հիմնադրամին այս փուլի աշխատանքների իրականացման համար հատկացնել 400 միլիոն դրամ մարզի համայնքային ենթակառավարության ենթակառուցվածքներում, ինչպես նաև բնակության համար սոցիալական և կենսական նշանակություն ունեցող կարևոր հրատապ հարցեր լուծելու համար։ Ուզում եմ հիշեցնել, որ դեռևս ապրիլ ամսին 500 միլիոն դրամ էր հատկացվել այս նպատակների համար, հետագայում սեպտեմբեր ամսին 200 միլիոն դրամ և հիմա հերթական խմբականակը 400 միլիոն դրամ։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ դեռ հունվարից կառավարությունը մատնանշել էր, որ առնվազն 1 միլիարդ դրամ այս ուղղությամբ գումարներ կհատկացնի, և պետք է փաստել, որ արդեն հատկացվող գումարի չափը 1.1 միլիարդ է դառնում։ Եվ ուզում եմ ընդգծել, որ ինչու է այս ուղղությունը կարևոր։ Իհարկե, տարբեր գերատեսչություններ այս ընթացքում Սյունիքում բավական չնախատեսված աշխատանքներ արել են, բայց երբեմն գերատեսչությունները դժվարություններ են ունենում նույն ընթացակարգերի, գնման պրոցեսի և այլնի հետ կապված, և այս մեթոդով մենք կարողանում ենք ավելի հրատապ հարցեր լուծել։ Եթե թույլ կտաք, ես կարող եմ մի քանիսը նշել, ինչպիսի հարցերի մասին է խոսքը։ Օրինակ, բավական վերջերս, նաև երբ ես Սյունիքի մարզում էի, մենք տեսանք, որ մարզպետի աշխատանքային խմբի ղեկավարի համայնքապետի մյուս գործընկերների հետ, որ կա անհրաժեշտություն կապան ճակատեն միջհամայնքային տվյալ պարագայում ավելի շուտ ներհամայնքային տրանսպորտի, և գնվեց 2 ՈՒԱԶ մակնիշի մեքենա, որոնք հիմա արդեն կանոնավոր
ուղևորափոխադրման մեն զբաղվում եւ նմանատիպ բազմաթիվ հարցեր։ Օրինակ այս ընթացքում Կապան համայնքի Սունիկ բնակավայրի խմելու ջրագիսն է կառուցվել, Տեղ համայնքում մեքենա է ձեռք բերվել, Գորայք համայնքում հացահատիկային կոմբայն է ձեռք բերվել, Շուրնուխ բնակավայրում անասունների հետ կապված խնդիրներ եղել, բնակիչներին փոխհատուցվել է, քաղաքացիների բնակարանների փոխմատուցման հարցեր կան, նույնիսկ տարբեր տեսակի կրթական մշակութային Սյունիքի մարզում գտնվող շենքշինությունների հետ կապված Գանձասար ֆուտբոլային ակումբին է աջակցվել եւ այլն։ Այսինքն աշխատանքային խումբը մարզում գույքագրում է եւ բնակիչների հետ հանդիպման ընթացքում եւ մարզպետարանի համայնքապետերի հետ քննարկման ընթացքում գույքագրում են խնդիրներ, որոնք հրատապ լուսման կարիք ունեն, եւ այդ խնդիրները այս խողովակով լուծվում են։ Աշխատանքային խումբը դեռ հունվարին է ստեղծվել ձեր հրամանով, եւ աշխատանքային միջգերատեսչական աշխատանքային խումբը այս գումարները մենք տրամադրում ենք, իրենք որոշումները կայացնում են, տրամադրում են։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, պարոն Սանոսյան, թեմայի հետ ոչ ուղղակի առնչվող եւս մի հարցի մասին, մենք չզեկուցվող հարցերի փաթեթում ընդունեցինք գնումների մասին օրենքում փոփոխություններ կատարելու փաթեթը, որի նպատակը հենց ձեր խոսքի առաջին հատվածում հիշատակված դեպքերի ընթացքը ապահովելն է, այսինքն այն դեպքում, երբ որ կա որոշակի կենսական անհրաժեշտություն արագ ընթացակարգերով իրականացնել գործընթացներ, օրենքը այդ հնարավորությունը ստեղծում է։ Մի բան, որ մենք այսօր արել ենք դե ֆակտո, բայց դե յուրե նաև արձանագրում ենք հետագա իրողությունների համար։ Ինչ նկատի ունեմ, հիմա մենք Սյունիքում 7 ճանապարհներ ենք կառուցում այլընտրանքային, մասնավորապես Շուրնուխ, Որոգտան, Բարձրավան, Գեղանուշ, Ճակատեն համայնքների պարագայում, նաև գիտեք, որ միջպետական նշանակության Տաթև աղվանի Կապան ճանապարհը լավարկելու աշխատանքներ ենք իրականացնում, մասնավորապես Տաթև Լծեն հատվածում եւ Վերին Խոտանան գյուղը շրջանցիկ ճանապարհ ենք կառուցում, որպեսզի բեռնատարները գյուղով չանցնեն։ Պարոն Սանոսյան, այդ ճանապարհների շինարարությունը ինչ ընթացքի մեջ են, ուր ենք հասել։ Շնորհակալություն, 7 ճանապարհներից մեկը Տաթև աղվանին ամբողջովին պատրաստ է, երթևեկելի է։ Ես ուզում եմ նաև նշել, որ Տաթև աղվանի հիմնական հատվածը նույն M2-ին ոչինչով չի զիջում, որոշ հատվածներում նաև լայն է։ Գլխավոր դժվարությունը մեր Տաթևի ձորի որոշակի հատվածներում է, եւ նաեւ Տաթև Լծեն ճանապարհը դրա համար է կառուցվում, որպեսզի մենք այդ հատվածը եւ շրջանցենք եւ ավելի կարճ դուրս գանք դեպի Սիսիան։ Այդ մեկ ճանապարհը, եթե համարենք, ավարտված է, 6 ճանապարհների վրա աշխատանքներ են ընթանում բավական ակտիվ տեմպով, բայց ձեր հանձնարարությամբ հիմա ևս 3 ճանապարհ ենք դիտարկում։ Գիտեք, դրանք հիմա քննարկման փուլում են եւ առաջիկայում այդ 3 հատվածներում նույնպես կփորձենք շինարարական աշխատանքներ սկսել։ Ես ճիշտ եմ չհասկանում, որ օրինակ Որոտան, Շուրնուխ գյուղերը իրենք այլընտրանքային ճանապարհները ըստ էության անցանելի են բոլոր կարգի մեքենաների համար, եւ մենք հիմա խճապատման աշխատանքներ ենք անում, հիմա ասֆալտապատ չենք հասցնի ասֆալտապատենք, բայց եղանակային հանգամանքների բերումով, բայց 2022 թվականին կասֆալտապատենք, նաև Խոտ Բարձրավան, Քաշունի Բարձրավան, Խոտ Բարձրավան հատվածներում են, Խոտ Որոտան, Քաշունի Բարձրավան հատվածներում են իրականացվում, այնտեղ ես ինչքան հասկանում եմ Ճակատեն, Գեղանուշ Ճակատեն հատվածում նույնպես աշխատանքներ են իրականացվում, եւ ձեր նշած ուազները հենց այդ հատվածում պետք է իրականացնեն ուղևորափոխադրումներ, եւ մենք ժամանակի ընթացքում նաեւ այնտեղ այլ ճանապարհ նույնպես կկառուցենք, որը կլինի արդեն հիմնական նշանակության։ Եվ նաև մենք մեր մոտ, պարոն Ղուլարյան, Շուրնուխի այդ թաղամասի շինարարությունը ո՞նց է ընթանում։ Շնորհակալություն, ծառայող պարոն վարչապետ, շինարարությունը ընթանում է,
որոշակի խնդիրներ կային, հիմա վերսկսված է ամբողջ թափով, շաբաթօրը եղել ենք այնտեղ պարոն Սանոսյանի հետ միասին, աշխատանքները ընթանում են եւ հույս ունենք, որ պայմանագրով սահմանված ժամկետում 2022 թվականի առաջին կիսամյակում կավարտենք ամբողջությամբ թաղամասը։ Շատ լավ, այլ դիտարկումներ կան, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 33-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն կատարելու և Արցախի Հանրապետության կառավարությանը միջպետական վարկ տրամադրելու վերաբերյալ հարցը, զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, քննարկման ներկայացված հարցով առաջարկում եմ Արցախի Հանրապետության կառավարությանը տրամադրել 13 միլիարդ 533 միլիոն դրամ, որը պետք է օգտագործվի աշխատավարձերի և հավելավճարների վճարման համար 6 միլիարդ 500 միլիոն դրամ չափով, կենսաթոշակների 1 միլիարդ 226 միլիոն դրամ չափով, նպաստների 349 միլիոն դրամ չափով, պետական բյուջեից համայնքների բյուջեներին տրվող դոտացիաների 492 միլիոն դրամ չափով, էլեկտրաէներգիայի գազամատակարարման և կապի ծառայությունների սուբսիդավորման, բնակչության համար կատարվող սուբսիդավորման 1 միլիարդ 446 միլիոն դրամ չափով, առողջապահության 573 միլիոն դրամ չափով եւ այդպես շարունակ։ Ուզում եմ պարոն վարչապետ զեկուցել, որ սա այս տարեվերջի վերջին հատկացումն է ըստ էության եւ մենք տարեսկզբից կատարված միայն լրացուցիչ հատկացումների գծով ունեցել ենք տարբեր միջոցառումների մասով 120 միլիարդ 400 միլիոն դրամի չափով գումարներ տարբեր ծրագրերով եւ ամենամսյա նման եղանակով կայացվող որոշումների հիման վրա, հանրագումարով 134 միլիարդ դրամ, եւ եթե հաշվի առնենք նաեւ, որ 2021 թվականի պետական բյուջեով ի սկզբանե հաստատված էր 64.9 միլիարդ դրամի հատկացում, որը ամբողջությամբ կատարված էր արդեն իսկ մինչև հունիս ամիսը ներառյալ, ապա մենք 2021 թվականին այս հատկացումը ներառյալ հատկացրած գումարների չափ ունենում ենք 199 միլիարդ դրամ չափով, որոնք գործնականում բոլորը ունեն նույն ուղղությունները և նպատակները ծախսման, որոնք այս որոշմանն են բնորոշ։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր չկան, հարցեր ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ անդրադառնալ նաև կորոնավիրուսի համավարակի հետ կապված իրավիճակին և գիտեք, որ բարեբախտաբար մենք թվերի էական և լուրջ անկում ունենք և հիմա առողջապահության նախարարությունը մտածում է, որ ծավալված կարողությունները կրկին կոնսերվացնելու մասին, և ինչու և ինչպես պատահեց, որ թվերը սկսեցին նվազել։ Իմ դիտարկումը միանշանակ է, նախ իհարկե դպրոցական արձակուրդները մի շաբաթով երկարացնելը որոշակի դեր խաղաց, բայց մենք ի սկզբանե գիտեինք, որ երբ որ մեր երկու լիարժեք պատվաստումները 350 հազարի շեմը մոտավոր հաշվարկներով հատեն, դա արդեն ամենօրյա թվերի վրա կունենա ազդեցություն։ Եվ մենք այսօր երկու, այսինքն լիարժեք պատվաստում ստացած քաղաքացիների թիվը արդեն հատել է 400 հազարի շեմը, ինչը շատ լավ նորություն է, բայց սա որևէ կերպ մեր զգոնությունը պիտի չթուլացնի, որովհետև մենք արդեն տեսել ենք, վիրուսը անընդհատ մուտացիաների է ենթարկվում, և նաև շատ կարևոր է արձանագրել, որ ամենասկզբում պատվաստված քաղաքացիներին վերապատվաստելու հարցում պետք ամենք մոտեցումներ և որոշումներ կայացնենք, իհարկե առողջապահության համաշխարհային կազմակերպության ռեկոմենդացիաների շրջանակներում և համաձայն,
և պետք է լիարժեք հսկողություն սահմանենք իրավիճակի վրա, և ընդհանուր առմամբ պետք է ասեմ, և դա պետք է արձանագրել, որ համենայն դեպս այնպես մենք ինչպես 2020 թվականից կառավարում ենք կորոնավիրուսի համավարակը, առնվազն այլ երկրների հետ համատած մենք չենք կարող ասել, որ վատ է կառավարվել, չենք կարող դա ասել, ինչ շատ լավ է, բայց մենք էլի եմ ասում, մեր հիմնական ուղղությունը պետք է լինի պատվաստումները, Տիկին Ավանեսյան, խնդրում եմ ասեք այդ ուղղությամբ մենք ինչ ենք պլանավորում և պատվաստանյութերի պաշարների հետ կապված, իմիջայլոց էդ էլ ասեմ, որ այն բանից հետո, երբ որ մեր իրավապահ մարմինները սկսեցին գործել, ըստ էության գրեթե վերացավ շրջանառվող լուր այն մասին և կա կեղծ պատվաստման պրակտիկայի վերաբերյալ, իհարկե բացառել չի կարելի, բայց հիմա ակնհայտ է, որ այդ խնդիրը մասշտաբներ չունի, և ես խնդրում եմ, կոչեմ անում բոլորին այդպիսի գործունեություն չծավալել։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք Տիկին Ավանեսյան, մենք առաջին պատվաստումով արդեն 700 հազարից ավելա, ճիշտ է, մենք չունենք ոչ մի բարդության դեպք, ոչ մի այնպիսի բարդության դեպք, որը արժանի է հիշատակման, 700 հազար մարդ պատվա, հիշում եք, չէ, ինչ էին ասում, մարդիկ, չգինեմ, ամենա սարսափազդու տեսարաններն էին նկարագրում, մենք բարդության ոչ մի դեպք չունենք, որը արժանի է հիշատակման, իհարկե լինում է պատվաստումից հետո ջերմություն էլ ապատահում, լինում է, որ չի լինում ջերմություն, լինում է, որ ինքնազգացողության վատացում անում, բայց հիշատակման արժանի ոչ մի դեպք չունենք, ճիշտ գիտեմ, չէ, Տիկին Ավանեսյան, համեցեք։ Շնորհակալություն մեծ արգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, իհարկե ինչպես նշեցիք պան վարչապետ, ալիքի տեմպի նվազմանը նպաստեց միանշանակ մի քանի հանգամանքներ և առաջինը պատվաստումների ցուցանիշի բարձրացումը, և հնդացել մենք աշխատում ենք, որպեսզի այս տեմպը պահպանենք, և հաջորդիվ ուրեմն և շտամերի և ալիքների ժամանակ ավելի մեր բնակչությունը այդ հանրային իմունիտետի շերտը ապահոված լինի։ Ուրեմն երեկվա դրությամբ գրանցվել է 592 դեպք, դրական դեպք, ընդհանուր առմամբ թեստավորվել է 7666 քաղաքացի, ցավոք սրտի մահացել է 40 քաղաքացի, մենք գիտենք, որ մահվան թվերը ցավոք սրտի նվազում են ալիքի նվազումից 2-3 շաբաթ հետո, որովհետև դեռ կան ծանր ընթացքով պացիենտներ։ Պարոն վարչապետ, նշեմ, որ իրականացվել է ընդհանուր առմամբ առաջի և երկրորդ պատվաստում 1.168.501 պատվաստում, և ինչպես նշեցիք, որևէ հիշատակման արժանի դեպք չի գրանցվել։ Այո, պատվաստանյութերի բարդության, ներողություն, բարդության որևէ դեպք չի գրանցվել, մենք հստակ մոնիտորինգ ենք իրականացնում, արձանագրում ենք անգամ այդպես, երբ որ դիմում են քաղաքացիները ջերմության և այլ դեպքը, որը նորմալ է, դա նշանակում է, պատվաստանյութը ազդում է, հակամարմինները ձևավորվում են, և դա օրգանիզմի շատ այսպես նորմալ ռեակցիա է։ Առաջին դեղաչապ արդեն ստացել են 761.820 քաղաքացի, ինչը կազմում է 38.1% մեր բնակչության, մեծահասակ բնակչության, և երկրորդ դեղաչապը արդեն հատել ենք 406.681 քաղաքացի ստացել է ամբողջական 2 դեղաչապով պատվաստում։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, մենք արդեն իրականացնում ենք այն քաղաքացիների վերապատվաստումը, ովքեր արդեն 6 ամիսը լրացել է առաջին 2 դեղաչապը ստանալուց հետո, և 1-2 օրվա ընթացքում կմշակվել է արդեն, կհաստատվի հստակ կարգերը, թե ինչպես քաղաքացիները կարող են ստանալ այդ վերապատվաստումը։
մենք միանշանակ հետևում ենք ինչպես առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից մշակված ռեկոմենդացիաներին եւ առաջնորդվելով նաեւ մեր երկրում արկա պատվաստանյութերի ուրեմն եւ տեսականիով եւ քանակներով պետք է նշեմ որ այս առումով մենք որը լրիվ ապահոված ենք եւ մեր քաղաքացիները կարող են ընտրությամբ իրենց ցանկությամբ ստանալ որ պատվաստանյութը որ կուզեն եւ երկրորդ ամբողջական դեղաչափ ստացած արդեն բնակչության 20% ունենք։ Պարոն վարչապետ նշեմ նաեւ որ բացակտիվը կասեք 400-ից անցել են, ճիշտ չէ՞։ 406,681։ Նշեմ նաեւ որ 17,326 ընդհանուր այսպես ակտիվ դեպքերի մեջ պատվաստված քաղաքացիների թիվը ընդամենը 1269 է։ Այսինքն ընդամենը 3.6% է, որ վարակվածների շրջանում պատվաստված է, բայց վարակվել է։ Ինչը նաեւ ցույց է տալիս, որ եւ վարակելության առումով էլ պատվաստանյութերը մեզ ապահովում են պաշտպանությամբ եւ արդյունավետ են։ Հիվանդանոցային ուրեմն բուժում ստացող 3124 քաղաքացիներից ընդամենը 114-ն են, որ պատվաստված են։ Սա եւս շատ լավ ցուցանիշ է հանդիսանում եւ մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ անգամ տարեց քաղաքացիները պատվաստված լինելու պարագայում հեշտությամբ հաղթահարում են հիվանդությունը, իսկ այն քաղաքացիները, ովքեր որ չունեն որևէ քրոնիկ հիվանդություններ, երիտասարդ են, ցավոք սրտի շատ ծանր ընթացքով են տանում հիվանդությունը։ Եվ Հայաստանի վիճակագրական տվյալները, եւ համաշխարհային վիճակագրական տվյալները արդեն իսկ ապացուցված կերպով մեզ ներկայացնում են դրական դինամիկան պատվաստումների արդյունքում հիվանդացության եւ մահացության դեպքերի նվազման առումով։ Տիկին Հանեսյան, իսկ վերարտադրողական առողջության վրա ազդեցության հետ կապված ի վերջո այդ կասկածները կամ կասկածը ավելի ճիշտ կլինի ասել բամբասանքները միջազգայինորեն ի վերջո փառատվեցին, հետազոտություններ արվեցին, ինչա տեղի ունեցել այդ բոլորը։ Շատ ճիշտ նկատեցիք, դրանք կարելի ասել ապատեղեկատվական մանիպուլատիվ բամբասանքներ են եւ Մեծ Բրիտանիայում օրինակ իրականացված մեծաթիվ վիճակագրական տվյալների հիմքով հետազոտությունները ցույց են տալիս, որ պատվաստանյութերը որևէ կերպ չեն անդրադառնում մարդու վերարտադրողական առողջության վրա, այլ հակառակը ուսումնասիրությունները ցույց են տալիս, այևս գիտական փաստված հոդվածներում հրապարակված տեղեկատվություն է, որ COVID-19 հիվանդությունը, վարակը եւ դրա ընթացքը կարող է ուղիղ կապ ունենալ մարդու ընդհանուր առմամբ առողջական վիճակի վրա, այդ թվում նաեւ վերարտադրողական առողջության վրա։ Այսինքն ճիշտ հակառակ մենք փաստված իրականությունը ունենք։ Շատ լավ, որևէ ավելացնելու բան կա, համեցեք նոնան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, եթե թույլ կտաք մի հարց ուղեմ առողջապահության նախարարին կապված բացօթյա տարածքներում դիմակներ կրելու հետ կապված, շնորհակալություն հայտնելով կատարված հսկայական աշխատանքի հատկապես պատվաստումներով այսպիսի դրական արդյունքների համար, այդուհանդերձ կուզեի հարցնել, հնարավոր է արդյոք մոտակա ապագայում գոնե բացօթյա տարածքներում դիմակների պարտադիր կրումը արդեն թույլ տալ, որ չլինի։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե մենք մեր բոլոր սահմանափակող միջոցառումները կիրառում ենք ըստ համաճարակային իրավիճակի եւ շատ ճկուն կերպով դրանք անընդհատ փոփոխում ենք անհարկի չծանրաբեռնելով մեր քաղաքացիներին, բայց նաեւ մենք բոլորս տեսնում ենք, որ այդ միջոցառումները տալիս են ուղիղ էֆեկտ եւ մենք ունենում ենք թվերի նվազում եւ միանշանակ մեր այս դրական տենդենսը պահպանվելու եւ բարելավելու պարագայում մենք միշտ ուրեմն մեր քաղաքականությունը ըստ այդտոն փոփոխում ենք։ Բայց հիմա ձմեռը գալիս եւ մարդկանց դեմքը դիմակով ավելի բան կլինի, պաշտպանված կլինի, Երևանի եւ Հայաստանի շատ տարածաշրջանների այն կտրող ցրտին դիմակով շատ ավելի հեշտ կլինի շնչել, քան առանց դիմակի, այնպես որ գարնանա եկեք դրա մասին մտածենք, չէ կատակ եմ անում, բայց պետքա իհարկե ըստ իրավիճակի պետքա կողմնորոշվել։
այլ դիտարկումներ, հարցեր համեցեք մանք։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, ես կներեք, որ ուղղակի միջամտում եմ կամ խառնում եմ, գտնում եմ, որ սա բոլոր դեպքերում պահելը ճիշտ է, հավատացեք։ Առօրյա կյանքում էլ է պետք լինելու, թող սենց լինենք, պետք չի, որ թուլացնեն, որովհետև դուք չենք իմանում մուտացիան ուր կգնա։ Ես նաև հետևում եմ միջազգային պրակտիկային, բոլորի մոտ, բոլոր երկրներում, բոլոր եկենենի եզրակացությամբ, որ դիմակ ամենաարդյունավետ ձևն է։ Թող մենք էլ մեր առօրյա կյանքում սովորենք, որ սա շատ ավելի լավ է, առավելևս երբ որ հասարակական տրանսպորտից են օգտվում, սա երբ որ հանել դնելն էլ ինքը պրոբլեմա առաջացնում։ Եվ մի հանգամանքի վրա, պարոն վարչապետ, որտեղ մի ձեռք բերում կա, ես Տիկին Ամանեսյանին դի խնդրեմ, որ դրա մասին շատ խոսեն, մեր ԱՌՄԵԴ-ի այդ աշխատանքները, որ կատարել է։ Մենք բոլորս երևի մեր հեռախոսների մեջ ունենք այդ ներդրի, որ կա, եւ նաեւ այդտեղ մեր քաղաքացիներն է թող տեղյակ լինեն, որ այն պատվաստումները, որոնք մենք կատարում ենք, դա եվրոպական երկրներում կամ այլ տեղերում ընդունվում են։ Եվ ովքեր այցելում են, գինեն, որ ուղղակի այդ application հասկացողությունը, որ ներկայացվում է, դա ընդունվում է։ Սա էլ լրացուցիչ կարող է խթան լինի կամ հանգամանք, որտեղ մարդիկ շատերը ուզում են տուրիստական կամ այլ նպատակներով ուղևորվել, իմանան, որ Հայաստանի Հանրապետությունում կատարված պատվաստումը Եվրոպական Միությունում կամ այլ երկրներում ընդունվում է։ Սա էլ շատ կարևոր հանգամանք է։ Շատ լավ, լավ լուրերին զուգահեռ նաև պետք է պրոբլեմների մասին էլ խոսենք։ Դուք տեղյակ եք, որ ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել է COVID-ի մահվան տվյալներ, որոնք մեր նախկինում առողջապահության նախարարության հետ հրապարակած տվյալների հետ ունեն որոշակի շեղում, և այս առումով նշանակված է քննություն, որպեսզի մենք պարզենք, թե ինչն է մահերի վիճակագրությունների տարբերությունը, և պետք է հասկանանք, վերստուգենք, թե այդ մահերից որքանն է իրոք եղել COVID-ի հետևանքով, և որքանը այլ պատճառով, պարզապես նախկինում COVID-ով վարակված քաղաքացիների շրջանում, ըստ էության մոտավորապես 700 տարբերություն ունենք, ճիշտ է։ Եվ մենք պետք է շատ, և հիմա ինչի հենց հիմա ասի, որովհետև մենք ԱՌՄԵԴ համակարգի գործունեության հետ կապված նաև այդ առիթով որոշակի բացեր ենք հայտնաբերել, երբ որ հաշվառումները այդ կենտրոնացված թվի մեջ չեն գեներացվում, բայց հիմա ինչքան հասկանում եմ, Տիկին Ավասյան, այդ հարցը մենք լուծել ենք, առնվազն հիմա մենք նման իրավիճակները բացառում ենք, թե չենք բացառում, մինչև կհասկանանք նախորդ շրջանում ինչա տեղի ունեցել։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, ԱՌՄԵԴ համակարգը ընթացը զարգանում է, և ավելի ու ավելի վիճակագրական տվյալները մեկ տեղում ամփոփելու հնարավորությունները մեծանում են։ Այո, մենք հիմա մեր համակարգը նաև սինխրոնացնում ենք պետական այլ համակարգերի հետ, որպեսզի մեր վիճակագրական տվյալներից մենք բաց թողում չունենանք, և տարվա ավարտին, երբ որ ամփոփվի նաև վիճակագրական ընդհանուր մեր տվյալները, պիտի որ շեղումներ չլինեն։ Ամեն դեպքում մենք այս իրավիճակը ամենայն լրջությամբ պիտի քննենք, հասկանանք, թե որտեղ է եղել, որ ուղղակի բաց թողում են եղել ընթացակարգերի, պարզենք արդյոք որևէ չարամտություն եղել է որևէ մեկի կողմից, որևէ տվյալ թաքցնելու։ Մի բան ակնհայտ է, որ Հայաստանի կառավարությունը երբեք որևէ այդպիսի միտում չի ունեցել, և մենք պետք է այս խնդիրը խորությամբ ուսումնասիրենք, և անհրաժեշտ հետևություններ անենք, էլ եմ ասում, եթե կպարզվի, որ չարամտություն կա, հետևաբար չարամտության հեղինակները նույնպես պետք է պատասխանատվության ենթարկվեն, եթե պարզվի, որ կա ընթացակարգային խնդիրներ, միջառոց այն օրը մենք քննարկում ենք, նաև հետևյալ խնդիրը կա, որ ի վերջո պատճառահետևանքային կապը մահերի պետք է արձանագրվի, որտեղ եթե օրինակ որևէ քաղաքացի COVID-ով դրական տեստ է ունեցել, և դրանից 25 օր հետո մահացել է, առանց ենթադրենք հիվանդանոցային բուժում ստանալու, այդ մի քիչ տարօրինակ իրավիճակ է, կարող է
կարող է այլ պատճառ լինել մահվան, որովհետև եթե նրա վիճակը ծանրացել է, նա պետք է ինչ-որ ձևով հաշվառված լիներ մեր հիվանդանոցային համակարգում։ Ամեն դեպքում հիմա մանրամասն ուսումնասիրություն իրականացվում է, և երբ որ մենք եզրակացությունների կգանք, տիկինավանության պետք է և կառավարությանը և հանրությանը համապատասխան և ամբողջական տեղեկատվություն տալ։ Այլ դիտարկումներ կան, չկան, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառված է, նիստավարտված, շնորհակալություն։